Քաղաքական գործունեություն չունենալով հանդերձ կապեր եք պահել Ռուսաստանի Դաշնության հետ, ինչ օրակարգի շուրջ եք այդ կապերը պահել։ Ես ասեմ, լավ կապեր ունեմ Ռուսաստանի եւ քաղաքական, եւ տնտեսական, եւ մարզական աշխարհի ղեկավարության հետ։ Ռուսաստան ունեմ շատ լավ ընկերներ եւ Դումայի հետ, Եդինայա Ռոսիայի հետ, Բարգավաճ Հայաստանը ունի հուշագիր ստորագրած, կոմունիստական կուսակցության հետ համագործակցում ենք եւ իմ նպատակը միշտ եղել է օգտակար լինել իմ երկրին, իմ ժողովրդին, տնտեսությանը։ Ես կարող եմ մենակ ասել, որ եղել է հարց Լարսի հետ կապված, որ անմիջապես դիմել եմ իմ ընկերոջ Ուսուկովիչին, Կալաշնիկովին, որ անմիջապես թուղթ են ներկայացրել Վոլոդինին եւ տրամադրել են 3 միլիարդ, որը Լարսի հետ անցման կետը, քանի որ շատ նեղ էր, անցնում էր օրական 600 մեքենա, դա վերանորոգելուց հետո եղել է 1600 մեքենա։ Դա ես եմ կատարել իմ ընկերների շնորհիվ։ Եղել է վարորդների, որ պրավայի հարցը դիմել են, որ լիարժեք կարողանա հայկական պրավաները գործի այնտեղ։ Հիմնական մեր այնտեղի աշխատողների մասին հարցերը կարգավորել են, քննարկել ենք, ասել ենք ցանկացած հարց, միայն ասելով չի, պետք է ծանոթություն, պետք է կապ։ Ես կապերը բոլոր հետ ունեմ եւ Եվրոպայի հետ։ Կհիշեք, որ Եվրոպայից 70-80 պատգամավոր էի բերել այստեղ, Անգլիայի հետ։ Շեյխեր են եկել նաև։ Ով։ Շեյխեր, արաբական։ Դե այդ շեյխերին կասեմ, ասենք թե Լոնդոնից լորդեր, լորդուհիներ, որ անընդհատ ասում են լորդուհիներ, իրանք իրենց չէին եկել։ Մարդը պետք է աշխատի, մարդը պետք է կապ ունենա, կարող է զարգացնի, ծաղկացնի, որ աշխատանք լինի, աշխատություն, չէ՞ թե միայն վիրավորելով, հայհոյելով, վախեցնելով, ձերբակալելով երկիր չի կառուցում։ Շեյխերին են բերել, շեյխերն են եկել, ուզեցել են ստեղ կառույցներ կառուցեն, ուզեցել են հայ ազգին ընդունելով, հարգելով, հիվանդանոց կառուցեն իրենց թագավորի անունով, որ անվճար լինի իմ ժողովրդի համար, ուզեցել են հյուրանոցներ կառուցեն։ Ցանկացած, ասենք, դե ամեն ինչ, ինչ որ պետք է եղել, ասենք, Չինաստանի կոմունիստական կուսակցության հետ հուշագիր ունենք ստորագրած։ Իսկ այս վերջի տարիները հիմնական իմ նպատակ էս վերջի 2 տարին մեր գերիների հարցն ա եղել, որ անպայման դա մեր պատվի խնդիրն է։ Եվ մեր այնտեղ աշխատողների հարցով ենք զբաղվում, քննարկում, որ նրանց լուծումներ տանք։ Պարոն Ծառուկյան, վերջին շրջանում Ռուսաստանի Դաշնությունը սանկցիաներ է կիրառում արտադրողների, հայ արտադրողների նկատմամբ, օրինակ, Ջերմուկ գրուպի նկատմամբ արգելք դրվեց, դուք դա ինչով եք պայմանավորում, ոչ միայն Ջերմուկ գրուպն է, ի դեպ, որի որդին, տիրոջ որդին հանդիսանում է Վայոց Ձորի մարզպետը, դուք քաղաքական ենթատեքստ տեսնում եք սրա տակ և ինչ ռիսկերը կարող եք գնահատել, ինչ կարող է տեղի ունենալ։ Ես ասում եմ, Ռուսաստանը մեր դաշնակից երկիրն է, որը ամեն ինչ անելով մեր երկրի համար համագործակցելու, ասելու, զգուշացնելու, եթե մենք կազմակերպում ենք և այսօր Ռուսաստանը պատերազմ է դա Ուկրաինայի դեմ և Ուկրաինայի նախագահին հրավիրում են այստեղ, որն ասենք խոսելով, վիրավորելով, դրա համար Ռուսաստանը ասում է, ես ձեր ընկերն եմ, ձեր գործընկերն եմ, հարց կա քննարկելու, քննարկենք, բայց հարցեր է կուտակում, իրեն թշնամիներին հրավիրելով, քննարկելով, քննադատելով, Ռուսաստանը բան չի ասում, ասում է, հայ ժողովրդին հարգում եմ, սիրում եմ, հարց ունեք, եկեք նստեք կլոր սեղանի շուրջ խոսենք։ Եթե դուք նախընտրում եք ուրիշ գործընկերներ, ձեր ցավն էլ տանեմ, կողմ որոշվեք, մենք ստեղ չենք նստելու, սպասենք, ուրեմն մենք քայլեր ենք կիրառելու, որ հիմա դու պատկերացրա, քայլեր ա կիրառում, եթե չի թողում, ասենք մենք այսօր գիտենք, որ տարեկան 160, ամսական 160-170 միլիոն դոլար տրանսֆեր ա գալի մեր ժողովրդի, որ մեր հայրենակիցները աշխատում են։ Տարեկան 3 միլիարդ դոլարի մենք այստեղից արտահանում ենք անում, ասենք թե պտուղ, բանջարեղեն, միրգ, գինի, կոնյակ, չրեղեն, ձուկ, եթե հիմա դա ծաղիկ, դա հիմա չեկավ այդ 3 միլիարդը։ Ինչ ա լինելու, գյուղերը փակվել ա, ժողովուրդը սնանկանալու ա, տնտեսությունները փակվել ա։ Եթե դու ունես ուրիշ ճանապարհ, որ ինքը կարող է այդ հարցերը կարգավորի, շատ ուրախ ենք, բայց գազը որ թանկացավ Եվրոպայի գնին դառավ, այդ մարդը ուրիշ բան չի ասում, ասում է, եթե իմ հետ թշնամի ես, ասա թշնամի եմ, իմ հետ համագործակցես, ուրիշ բան չի ասում։ Պետք է կողմնորոշած լինեին մինչև այդ, որ այսպիսի վիճակ հիմա ես նորից եմ ասում, ոնց որ նույն բանը Արցախում, ասելով Արցախը Հայաստան ա ու վերջ, ես եկել եմ փոխելու, փրկելու, ու վերջում հայտարարեց Արցախը դա Ադրբեջանում վերջ։ Հիմա էլ կարող է 2 ամիս հետո ասի Երևանը Ադրբեջանա ու վերջ։ Տեսեք, քաղաքական հարցերի Նիկոլ Փաշինյանի քաղաքական հակառակորդներին սպառնում է ոչ միայն, այսպես ասած, բանտերը նետել, այլև օրինակ ձեր մասով էլ Արարատ ցեմենտի հարցն է բարձրացնում։ Մտահոգություն չի։ Ուրեմն իմ մտահոգությունն է, իմ երկիրն է, ես ասել եմ մեկ անգամ, ես երբևէ իմ հայրենիքը ոչ մի բան հետ չեմ փոխի։ Դա ես ստեղծել եմ, դա ասենք թե անօրինական վախացնելու համար լիարժեք ասենք, եթե 25 տարի առաջ մարդը ոչ թե ասենք պետությունից, այլ հանրատից գնաց է, 25 տարի աշխատացնում է, լիարժեք ամեն բարձր մակարդակով կազմակերպում է ցանկացած աշխատավարձ, ամսական 500 միլիոն հարկ ենք տալ, ինչ հիմունքով պետք։ Ինչ էլ անի ժամանակավոր բնույթ է կրելու, իզուր տեղը մարդկանց անհարմար վիճակի մեջ է դնում, ինչ կա դա։ Պարոն Ծառուկյան, վերջին հարցը, եթե կարելի է, մի րոպե։ Երիտասարդներից մեկն է մոտեցել, ներողություն եմ խնդրում, ուր կորավ մեր աղջիկը։ Այո։ Երիտասարդները վերջին ձեր Գյումրու այցից հետո, որ մասնակցեցիք վերջի զանգին, նման նկար են սարքել, եկավ ուզեց որ ցույց տանք ձեզ։ Ապրեք, շատ ուժեղ բան է, հիացած եմ, մանավանդ այդ երեկոն ես մասնակցեցի վերջին զանգին մեր երիտասարդ ուսանողների, որ նրանք արդեն երկրորդ կյանք են մտնում, տեսնել իրենց ուրախությունը, իրենց ժպիտը, իրենց փայլը, ամբողջ Գյումրին ցնցում էր, որը հիացած եմ։ Հիմա դուք արած մի հատ կապնովի մեր երաժիշտների հետ, ասա Ծառուկյանը ասեց, եթե կարանք կազմակերպել երկու գոնե խոշոր քաղաքում, Լեննականում եւ Կիրովականում, որ մեր շրջանավարտներին ուրախացնենք, կարողանանք կազմակերպել, պարզ է մեծ քաղաքներում արդեն կողքերից կհավաքվեն, որ նույնպես կարողանանք մեր ուսանողությունը ուրախացնել, որ նրանք հիասթափված չլինեն, նրանք մեր հույսն են, լույսն են, ապագան են, երկրորդ կյանք են մտնում։ Մենք պետք է կարողանանք բոլոր պայմանները ստեղծելու մեր արժանի փոխարինողներին, դուխներ այդ տեղը ամեն ինչ ձեր ձեռքում է, մենք ամեն ինչ կանենք, որ դուք այդ խեղճությունից ազատվելու համար, երաշխավորած խաղաղություն լինի, բոլոր պայմանները կստեղծենք, ձերն էլ գիտենք, հնարությունն էլ կա, եւ այսօր ժողովուրդը արդեն այդ բոլոր, ես որ գնում եմ, բոլոր տեղերում ժողովուրդը է, այնպես որ դուխները տեղը, հալա ձեզ ապրեք, մենակ մի հատ պայմանով ինձ տեղյակ, որ երկու քաղաքում մեր շրջանավարտին մենք ուրախացնենք։ Մեր շնորհակալ խոսքը իրենց ասենք։ Շնորհակալ եմ շատ, ես տեսա ձեր երեք շնորհավորանքները։ Մեր հարցին անդրադառնանք, հա, վարչապետ Փաշինյանը իր խոսքում հայտարարել էր, որ ակնարկել եւ նույնիսկ ուղիղ ասել, որ Անդրանիկ Թևանյանի հետ կապված դեռևս պիտի ձեզանից պարզաբանում ստանա, թե ով է հարկադրել, որ նրան ընդգրկել առաջադրվողների ցուցակում։ Ուրեմն սաղ ես կարող եմ ասել Անդրանիկ Թևանյանի պես հայրենասեր, գրագետ, նվիրյալ մարդ չկա, ես նրան վաղուց եմ ճանաչում, բայց այս 5 տարի մենք շփում չունեինք, այս 5 տարի ինքը ստեղծել է կուսակցություն, դա բոլորի աչքի առաջ, կարողացել է Երևանի քաղաքապետության մասնակցել, 15%-ից ավել ձայներ հավաքել, իր ավագանին ունենալով։ Դրանից հետո Գյումրիում է մասնակցել, նույնպես կարողացել է ստեղծի ավագանի եւ Էջմիածինում։ Նա պատահական մարդ չէր, որ ինչ որ միջնորդության կարիք ունենար, բոլորը կխնդրեին մասնակցել, որ այդ մարդը իրանց հետ համագործակցի։ Ինքը իմ մոտ է եկել, ճանաչելով ինձ, Ծառուկյան ջան, սենց ցանկություն, թիմով ենք խոսել, մենք ուզում ենք միասնական, որ այս երկրում բան փոխենք։ Կազմենք, ասենք թե մենք հիմնական միասնական իրար հետ մասնակցենք, դաշինք կազմենք, ես ասում եմ, Դևան ջան, ես դաշինք չեմ կազմում, ասած չես էլ կազմում, մենք թիմով պատրաստ ենք, որ միասնական լինենք, որտեղ այսօր մի կուսակցությունը, մի մարդը չի կարող սա փոխի։ Եվ մեծ ուրախությամբ Եվ դրա համար ասենք թե հիմնականում իմ նրանք էլ գիտես, ասենք թե եւ ուր է Գևորգ ստեղ է, Գևորգ ջան, արի։ Խնդրեմ, որը այսօր քաղաքում, Երևան քաղաքում ճանաչվել են ամենահավատարիմ նվիրյալ ավագանիները, ցանկացած զանգի գնում են եւ Գյումրիում եւ Էջմիածինում։ Այնպես որ ցանկացածը պետք է խնդրեր, որ Թևանը իրանց հետ համագործակցի։